Ընտրության օրը եղրեմ 2:46 տեղամասին, տեղամասային ընտրական հանձնաժողովի նախ։ Ինչ եմ նկատել, ինչ էին բավականին հետաքրքիր, որ մի քիչ կյանքում դեդքան չես նկատում, սովորական կյանքիս ընթացքում շատ տեղեր եմ մարդուն ազդագիր է տեսել, պասպորտից տոլացնել, ծերարտը սանգնել, ծեկավցել, երկու կյանքիս մեջ ովքան մի տեղում ճղած կծրած անձնագիր չեմ տեսել, ընդվորում վավեր, ինչն էր շատ, ասենք, անհավանական իմ համար, որ ճղած անձնագրով գալիս էին երիտասարդ պողոտի կազմվածքով տղաներ, իսկ տատիները, որ մտածում ես երկու ժամանակ չպետք ունենաք այն անձնագիրը փոխել, տատիները մերս առնոտ անձնագրերը փոխած էր, որոշ ժամկետանց անձնագրերը։ Նաև մի հատ վիճակ էր, որ ոնց որ տատիների անձնագրերը ոչ մեկ չէր երկարացնում, բայց այդ ջահել տղաներին երկարացնում էին։ Ինչ էր այդ ջահել տղաների վիճակը այդ անձնագրերում։ Հետաքրքիր մի բան նկատեցի, մեկին կանգնացրեցի ուղղակի, ու սկսեցի հարցփորձ անել, որովհետև արդեն կասկած շատ էր, որովհետև չէր շատ էին անցնում նման անձնագրերը, ուղղակի հարցփորձ սկսեցի անել, ասենք առաջի հարցը ո՞ն էր, ես տեսա անձնագրերը, որ ինքը հունվարի 10-ին, եթե 10-11 այդ շրջանին էր, ոնց որ դեռ կոնկրետ հունվարի 10-ին գրանցվել էր նոր նորքում որոշակի հասցեն, մարդը չէր գիտեր հասցեն, բայց երբ որ հարցրեցի երբ է գրանցվել, մարդը չէր կարող հարցի պատասխանել։ Գրանցվելու օրը չէր կարող հիշել։ Չէր կարող հիշել։ Եվ փորձեցի ամիսներով ճշտություն, ասենք անցյալ, նախանցյալ եւ այլն ամիս չէր կարող։ Վերջի 6 ամսում 1 տարում 2 տարում չէր հիշում։ 1 տարում 2 միջև հասա նրան, որ 5 տարում եւ ավել էլի չեմ հիշում։ Լավ, ասես չեք հիշում, բարձ չեմ ասում, ուրիշ ձեր ներկայացնեմ, ուղիղ չեք պատկերացնում, ասի գրանցումը ինչա, ասի վերջի անգամ որոնն եք եղել անձնագրի վարձում, կամ ցանկացած ոստիկանական բաժանում, որտեղ անձնագիր է տվել, ինչ-որ բան հետ է առնում։ Ասաց 6 տարի ծավալ։ Ուստի եթե 6 տարի ծավալ ու պետք, ոնց եք իրեք ամիս առաջ գրանցվել, առանց ձեր ներկայացում դես ոնց կարող են գրանցել, հարցիս չպատասխանեց, անցավ առաջ, այդ պահից անձնաժողովում հայտարարություն արեցի, խնդրեցի քարտուղարին արձանագրել, նախականի անդրադառնալ, բառացի թերադրնան, որ եթե այդ պահից սկսած անձնաժողովի անդամները դիտորդները կտեսնեն նման անձնագրերը, ուղղակի մոտեկանան անձնագրեր տան, որպեսզի նման ցուցակ արդեն առանձին տվել ոստիկանություն։ Ճիշտ ասած չեմ պատկերացել, որ անձնաժողովի անդամները եւ ասենք դիտորդները այդ ձեւով կվերաբերվեին նման, ասենք առաջարկին անձնարարության, որ մեկին կարամ հանձնարարեմ անձնաժողովի անդամը, մյուսին իրանք չունի անձնարարի, առաջարկեր, ամեն դեպս մտածում եմ, որ իրանք շահագրգռված են երկրի ճակատագրով ու կզբաղվեն դրանով, որ չի կարող հասցնել։ Ընթացքում 1-2 անդամ տերում են ընդվերսում այն մի չեն զբաղվում։ Մոտավոր քանի դեպք եք նմանակ տեսել նկատել։ Իմ մոտավոր աշխի սենց թարթոցով, որովհետև ունեմ բավականին ասենք հիշողության բան, որ կարամ ասենք այդ հաշվարկում, իմ մոտավոր հաշվարկում մոտ ես 100-150 մարդ հաստատ տեսել։ Այդ մարդիկ եղել են ընտրողների ցուցակում ձեր տարածքում։ Այդ մարդկանց անունացկանը եղել են ընտրողների ցուցակում, այդ մարդիկ անցել են սարքավորումով։ Եվ այն եւ այն ամեն ինչ իրենց մոտ կրկնակի քվեարկության փորձ արդենք չէ։ Ես հայտարարել եմ, որ ես իրավունք չունեմ ազնագրային վարչության կողմից տված հայտարարությունից, երբ որ ես արձանագրություն արել եմ, հետո ասել եմ, որ քանի որ երկարացման պեչատը ազնագրային վարչությունն ատվի, ես իրավասու չեմ Հայաստանի Հանրապետության պետական մարմնի կողմից տված ստամպը, պեչատը, որը ես կասկածի տակ դրեմ, բայց խնդրում եմ արձանագրել, որ մենք հաջորդաբար ասենք կարողանանք արդեն ներկայացնենք իրենք փորձան ուսումնասիրել։ Ու չի արվել այդ պրոցեսը, չի արվել մի կողմ։ Ասենք ես միջև հետ էլ դրա նախորդ օրերին, երբ որ ասում էր ասենք այդ բաները, դասընթացները և այլ անձնաժողովում, հազարական բանամարը, որ ցանց չկա, փաստացի ես նայում եմ, ոնց որ թե ցանց չի ստեղծվում բաների միջև, սարքավորների միջև, թե ցանց կա, ցանց ինքը գոյություն չի ունենում, ասենք այն սարքավորման մեջ ինչի՞ գլոբալ ցանց չի ստեղծվում, ախր լոկալը, երբ որ լոկալը ինքը չի կարող այդ մատն այդ կարմեն անի ամբողջ Հայաստան, եթե որ հնարավորություն է ստացում մի մարդը տարբեր դրել կգա։ Իսկ քանի առանձին այս լոկալ ցանցը ասես։ Ինչ կան տեղամաս, քանի լոկալ ցանց։ Ոչ մի տեղամաս, դաժե նույն շնքում այդ տեղամաս իրար կապած չէ։ Տեղի չգիտեմ որ շատ էջ։ Դուք համոզված եք, որ կապված չէ։ 100%-ով, այսինքն որ եթե մեկը կասկածում է կամերաներով նկարած ցանցը ոնց է միացած, թող այդ նույն միացման ցանցով կարանան այդ գլոբալ ցանցը ստանա, ես կչոքեմ ներերուսը, կխնդրեմ կլապաստեմ բոլորի կոշիկների կեղտը։ Իսկ ավելի որ պատկերավոր լինի դիտողն էլ հասկանալ լինի լեզվով ասել, այսինքն մի տեղամասում, երբ որ ընտրողը մատնահետքը դնում է սարքի վրա, այլ ցանկացած տեղամասում գնա դնի, չի նույնականացվում այնտեղ դրված մատը։
սկզբում դրվածի հետ, շատ լավ, այսինքն դուք պնդում եք, որ նախ առանձինը, ցանցը առանձինը աղել ու տեղամասար տեղամասը աղել, որը բերում է կրկնակողին Հայաստանի մասնակցությունը, ամբողջ Հայաստանով նկանացվում է, ըստ մատնահետքերի, փաստ, այն ինչ որ ունենքում գրածա, չկա, արված չի, այսինքն դա եղել է շիրմա, հա, ես բառացի ասա. Բայց այդ շիրման էլ մեզ հնարավորություն է տալի որոշակի գործողություններ անել, որովհետև փաստ ամեն լոկալ ցանցում մատնահետքերը դրած են. Հիմա, երբ որ այդ բազան վերես ամբողջությամ միավորես, շատ հեշտ է, որովհետև դա նկար չի էլի, ես նորից եմ ասում, մարդիկ պատկերացնում են, որ մատնահետք է, այս նկարն է, ինչ որ իրանք աչքով տերում են, երբ որ սա վերածվում է թվային կոդի, կա որոշակի լոգիկա, որոշակի ալգորիթմ, որի հաջորդական ճշգրիտ կատարման արդյունքում կոդ է ստացվում, նույն կոդը մի քանի անգամ փորձարկվում է, եթե դա նույնն է, նոր համարվում է ճիշտ վերածված մատնահետք ու գրանցվում է բազան, դա կոդը, այդ կոդերը համեմատել, այսինքն երբ մի լոգ մարդիկ կոդ համեմատել, շատ կներեք, այսինքն մի քանի րոպե արծածածքի, այսինքն ժամերի հաշ։ Իսկ եղել են իհարկե, մենք դեր արձանագրել ենք նաև տեղամասեր են եղել, որտեղ կրկնակահարկության փորձ է եղել, իսկ դա ոնց է լինում այս տրամաբանությամբ։ Ասեմ, եթե իմ տրամաբանությամբ ուղղակի ցուցադրական իմ կարծիքը սուբյեկտիվ թող աստվածիզների, եթե որոցեմ բան ասենք, ես սուտ եմ ասում կամ իմ ենթադրությունն է, դա բառացի եմ ասում, ես դրա պատճույցը տվողը չեմ ասում, միշտ պետք է ցույց տալ, որ ինչ-որ բան աշխատում է, դրա համար պետք է ցույց տալ կրկնակահարկություն, որ տեսեք, աշխատում է։ Հիմա ես ձեզ բառացի ասեմ, եթե ես այդ մարդու անազգանունը գրեի, ասենք, այդ մարդուն համոզված եմ կբռնեին, կնստեցնեին անկախնանից ով, որովհետև պետք էր ցույց տալ մեկին բռնեցինք, հա, որովհետև դրանով դու համակարգի վիճակն ես փակում։ Չի կարելի, պետք է մեկ խնդիրը, որը ակնհայտ կարաս ապացուցես, պետք է միջև վերջ հասցնել, պետք չի վերցնել 1000 խնդիր, պետք չի բեռնել քեզ մի տոննա գրուզով, որ տակը չոքես, հետ կտել չերևա, ասենք սատկես պրծնես, պետք չի, պետք է մեկ խնդիր վերցնել, դա ուծել միջև վերջ, հիմա կա խնդիր, կամ մատնահետքերի առանձին կտորներով հավաքած բազաներ, երբ որ դա միավորենք, շատ հեշտ է կտնությունը անմիջապես հանելու, կամ կերևա որ չկա ունիկալ այդքան մատնահետք, եթե իրանք ունիկալության փորձեն միավորել մնացած ճնջատներն, ու կտնենք այդքան մարդ չի անցել, չի ընտրել, ասենք ուրը, կամ իրանք ինչ կարան անեն այսօր, ասենք այն մարդը, որ ուզենա այն դա թաքցի, եթե դա իրոք դեր է ունեցել, ես նույնպես եմ կրկնում, դա ուղերիս պրոստը ենթադրությունն է, կասկածնա աշխիս տեսածի մեկնաբանությունն է, կարան իրանք պրոստը միավորել, ցույց տալ, տեսեք, ունիկալ բազա է, ինչ ասա տալի, արդյոք դա նշանակում է, որ չի եղել, դա նշանակում է երկում, կամ իրոք չի եղել, դա նշանակում է հաջորդ ընտրություններին ենք ունենանք ես նույն մարդկանց քվեարկության քանակը եւ այն եւ այն, բայց դա նաեւ երկրորդ բանը նշանակում, դա կարա նշանակի, որ մատնահետքերի կոդերը որոշակի տեղեր նույն ալգորիթմի կերպով փոխվել, ուրիշ տեսքեր են ստացել, այսինքն եթե ես նույն մարդը 10 տեղ, 100 տեղ նույն մատնահետքը դրել էր, հիմա մի տեղ իրան նմանացի, 999-ում փոխվել է, ինչ ասա մեզ տալի, այդ բազան փաթեթավորվում է, կնքվում է բոլոր կուսակցությունների կողմից, դիտորդների կողմից, դրվում է մի տեղ, հաջորդ ընտրություններից հետո վերցվում է, համեմատվում է, վերջ, մեխանիզմի դեմ նառնված է, իսկ մեխանիզմի դեմ նառնված է, դա լսա արդեն են վիճակին, որ ամենացավալի օգտագործվող դեպքը հերնում արանքից։ Շատ դա դուք ասացիք, որ նվազագույնը մոտ 150 անձի նկատել եք։ Իմ հաշվակոգի նվազագույնը, ես ասացի մոտ 150։ Հա, մոտ 150։ Իմ հաշվակոգի նվազագույնը, էլի իմ սուբյեկտիվ։ Լավ, մոտ 150։ Կա կամերաները, դաժե ինձ թվում կամերաները կարելի է նստել, որպես նաև անձնագրերը կերևա դաժե վրայի գծերը, որտեղ էդի մի քիչ յավնի զգացվում էլ, ինձ ճիշտ հասկացա, կապույտ անձնագրի մակերեսից կոչը կծրած սպիտակ գիծը երևում է։ Շատ լավ, դուք ենթադրում եք, ովքեր են այդ 150-ը։ Ես ճիշտ ասած, այդ պլոտնի կազմվածքով կարամ ասեմ, որ պարապած մարդիկ չեն կարծում, որ դա սովորական իմ ձերման քաղաքացի։ Ինչ շուտ հիմնավոր կազմակերպներ ունեք, թե ովքեր կարող լինեն։ Ես ասեմ, որ մեկի հետ ես փորձեցի նաև զրուցեմ հետո, նա իմ հարցերին ընդհանրապես չպատասխանեց, դրա համար երկու կասկածում եմ, չեմ ուզում որ դայտեմ, բայց ուրեմն երկու կասկած, առաջին կասկածը, պլոտնի մարդիկ են, որ նորմալ խոսում են հայերենով, ինչո՞վ, երկրորդը, որ ինչպես չուզեցան խոսել, թե ինչու՞ չգիտեն։ Հիմա Օսկանյան Օհանյան Դաշինքը, օրը Դաշինքը ներկա ՀՀ-ի դիմել ընտրությունների արդյունքն է, այս կոնկրետ այս ձեր ասած մեխանիզմի հետ կապված ուսումնասիրություն իրականացնելու արդյունք անում բոլոր ուժերին կապ չունի, դիմություններ կամ դիմություններ հարգում են բոլորին, բոլորին, ովքեր այսօր Հայաստանի ճակատագրով հետաքրքրվում, կոչ են անում բոլորին միավորել, մի թղթի տակ ընդամենը մեկ փորձել նենց անել, որ հաջորդ ընտրությունը գոնել, այս մեխանիզմը բացառի,
որովհետև չի կարելի փորձել 1000 բաց դնել, պետք է փորձել քայլ առ քայլ լուծել խնդիրները։ Եթե մենք ունենք այսօր մի շանս մեկ խնդիրը լուծելու, վերացնելու նման հնարավորությունը, ինչու՞ բաց թողնել, ինչու՞ ժամանակը կորցնել։